Եվ ընդհանրապես ես գրիվները իմ բաճարով սկսել։ Seriously, որովհետև իմ քույրտյանս բադասխանադությունը իր առուրա գծիկային մայրս եւ հայրս։ Ոնակ հայրս կսեր որ դղուտ սե որ աշ ժամեն վերջ դուրսելալը խելքի բարգելիք բան չէ։ Հայրս կսեր որ ես դղուտ հետ խոսելու հիմա հետ դրամատրություն չունիմ։ Okay? Կամ հայրս կսեր որ դղուտ համար նորեն դբրոցեն թուղթ է գերե, գուզենով որ ձնողքի երտա դեսնի։ Հայրս կսեր որ դղուտ համար ես դբրոց մի չերտամ, տուն կնա։ Սո մինչեմ այս չեմ գիտեր որ ուն դղանեմ ճիշտ։ Բայց գիտեմ որ վիճապանտյունները միշտ մայրս կսկսեր, ադոր համար մայրենի լեզու գսեն։ Չէ, խոսողները միշտ մայրերը գլլան, հայրերին արիտ չլլաշ։